yapacaksın? Gel. Zarız kaga. Abi sirüncan. Հայկական ծիրանն արդեն հասել է։ Այգիներում կատարում են ծիրանի հավաքման եւ մթերման աշխատանքները։ Արարատի մարզի այս դաշտի գրեթե ամբողջ լավորակ ծիրանը բաժին կհասնի արտերկրի բնակչին։ Այն հավաքվում հենց դաշտում տեսակավորվում ու ուղևորվում է արտահանող ընկերության պահեստը։ Սակայն տեսակավորվում է ոչ միայն քաղված ծիրանը, այլև դեռևս ծառի վրա գտնվողը։ Ասենք խաղակերը չեն քաղում, բայց հասածները մեծ բուրջը քաղում են որակը։ Կապչունը։ Եթե շատ է գետիկները, չեն վերցնում, իսկ եթե քիչ, վերցնում։ Ասենք օրինակ էսի կարողա չվերցնեմ, բայց էսի որ մի երկու հատա վերցնեմ։ Այս այգու ծիրանը քաղում եւ տեսակավորում են Սպայկա արտահանող ընկերության աշխատակիցները։ Նրանք հետևում են, որպեսզի գյուղացիները անորակ ծիրանը չուղարկեն մայրաքաղաք։ Մենք դնելու ենք այն ապրանքը արկղի մեջ, որը որ դրվելու է։ Իսկ մնացածի համար մենք պատասխան չենք Չենք դնում ծտի կերածը, չենք դնում շատ հասածը, չենք դնում մանրը, միջին չափը եւ խոշորը։ Քաղողը չպետք է քաղի մանրը, որ չմնա գետնը։ Դաշտ կա քաղում են մանրից հետ լցնում են, ասենք, օրինակ այս ծիրանը դնելու ծիրան չի, որ մենք դնենք։ Էսի սենց թե նենց մնալու է։ Արդեն ինքը ծառից քաղվել է։ Ի՞նչ տա առող ծիրան է, բայց սա մենք իրանք չունենք։ Միջին չափը ցույց տամ, որն է գնալու։ Առաջի շարք է, էս տիպն է գնալու։ Երկրորդ շարքը էս տիպը, չէ, մի վարկյան։ Երրորդը, որ արդեն արկղի երեսը փակելու են էս չափով։ Էս չափը։ Մենք արտահանելու ենք այսպիսի ծիրան։ Այգու սեփականատերերը տեսախցիկից խուսափում են, սակայն ասում են, որ այն ծիրանը, որն ընկերությունն անորակ է համարում, թողնում է հողի վրա լցված, եւ եթե արտահանող ընկերությանը 1 կիլոգրամը հանձնվում է շուրջ 500 դրամով, ապա այդ մնացորդը գործարանները մի կերպ վերցնում են կիլոգրամը 50-ից 100 դրամով։ Սպայկա ընկերությունն այս տարվա խոշոր հրդեհից հետո պատրաստվում է պահպանել անցյալ տարվա արտահանման ցուցանիշները։ Հրդեհը ոչնչացրել է ընկերության ամբողջ տեսակավորման սարքերը, սառնարանային կոմպլեքսն ու հիմնական շենքը։ Այժմ աշխատանքները տարվում են նրանց պատկանող մեկ այլ մասնաշենքում։ Մենք չպետք է մոռանանք, որ մեր կազմակերպությունը պարտավորություններ ունի ոչ միայն իր հանդեպ, այլ եւ ոչ միայն մեր ֆերմերների հանդեպ, այլ նաեւ իր արտաքին գործընկերների հանդեպ, որոնց թվում են խոշորագույն սուպերմարկետներ Ռուսաստանում, Ուկրաինայում, Բելարուսիայում, ԱՊՀ այլ երկրներում։ Բնականաբար մենք պետք է ամբողջ ուժերը լարենք, որպեսզի մեր գործընկերներին փաստի առաջ չկանգնացնենք։ Բարեբախտաբար ամեն ինչ պլանային գնում է եւ իրենց կողմից էլ իհարկե աջակցություն որոշակի կար, որոշ գրաֆիկներ տեղափոխվեցին, որոշ ծավալներ վերանայվեցին, բայց ընդհանուր առմամբ մեր հետ տեղի ունեցած դեպքը անում ենք այնպես, որ չազդի ընթացիկ մթերումների վրա։ Մեր սառնարանային կոմպլեքսի մեջ ներդրված էր տասնյակ միլիոնավոր դոլարներ։ Բնականաբար հրդեհի այդ չափը, դրանք հենց այդ չափով էլ մեզ վնաս հասցրեց, բայց բացի ֆինանսական վնասից ամենացավալին այն էր, որ մենք կորցրեցինք տարածաշրջանում ամենաժամանակակից սառնարանային կոմպլեքսը, այսինքն լոգիստիկ կոմպլեքսը, որպես այդպիսին իր բոլոր հարմարություններով, նման կառույց եւ նման տարողությամբ կառույց, որովե հարևան մեր երկիր չուներ։ Եվ հիմա մենք դրա մոտ 1/5-ը արդեն իսկ հասցրել ենք վերականգնել, միջև ամսվա վերջ 2000 տոննա տարողությամբ սառնարանային համալիրը արդեն ամբողջությամբ շահագործման կհանձնվի։ Մասնավոր արտահանողների դեպքում մթերման գինը գյուղացիների խոսքով շուրջ 300 դրամ է։ Որոշ արտահանողներ փորձել են 12 կիլոգրամանոց արկղի համար վճարել գյուղացուն ընդամենը 4000, որոշ դեպքերում 3000 դրամ։ Այս ամեն նորեր առաջ բողոքի ալիք էր բարձրացրել գյուղացիների շրջանում։ Նրանք ասում էին, որ իրենց տանջանքը չի գնահատվում, իսկ ծախսը չի փոխհատուցվում։ Տաթևիկ Ղազարյան, Գևոր Քարոյան, Դավիթ Ավետիսյան, CivilNet.